Սարմնեսյանն եւ իմ մայրիկը մենք այսօր խոսենք Զատիկի նախապատրաստության մասին, մայրիկ։ Բարև ձեզ։ Նախքան անցնելու նախապատրաստական աշխատանքների, կուզեմ պատմել Զատիկի մասին։ Զատիկը կամ Հիսուս Քրիստոսի հարության տոնը, Զատիկ նշանակում է բաժանում, ազատում, այսինքն հեռանալ մեղքերից եւ գնալ առ Աստված։ Երբ Հիսուս Քրիստոսին խաչեցին եւ իջեցրեցին, հա, գերեզման նրա մահից հետո 3 օր անց Մարիամը, Հիսուսի մայրը, Հակոբի մայր Մարիամը եւ Սողոմեն գնացին, որպեսզի գերեզմանը օծեն։ Այդ ժամանակ նրանք տեսան, որ գերեզմանը փորը բաց է եւ Հիսուսն այնտեղ չէ։ Շատ զարմացան, իսկ այդ ընթացքում երկու հրեշտակներ նրանց երևացին եւ ասացին. «Ինչու եք նրան փնտրում մեռելների մեջ նա հարություն է առել»։ Այս տոնը համարվում է հայկական առաքելական Սուրբ Եկեղեցու 5 տաղավարտոներից մեկը եւ կարելի ասել ամենագլխավորը։ Զատկական ընթրիքի սկսում ենք ուրեմն սեղանի պատրաստությունից, այդ զատկական տոնակատարությունը նրա նախորդ օրը արդեն եկեղեցիներում կատարվում է ճրագալույցի պատարակ, իսկ հաջորդ օրը եկեղեցում պատարակից հետո մարդիկ իրար դիմում են Քրիստոս հարյավ իմեռելոց եւ պատասխանը լսելով օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Զատկական սեղանի կարևոր պարագաներից է ձուն, կարմիր ձուն, իսկ ինչու հենց կարմիր, կարևորովհետեւ դա Հիսուսի արյունն է, որ իր արյունը թափեց մեր մեղքերի համար, իսկ ինչու հենց ձուն, քանի որ մենք բոլորս գիտենք, որ ձուն նա նշանակում է երկիր, աշխարհ, որովհետև նրա կեղևը ըստ գիտնականների ասում են դա երկինքն է, թաղանթը, օդը, սպիտակուցը, ջուրը, իսկ դեղնուցը երկիրը։ Այնուհետև սեղանին մենք դնելու ենք բրինձ եւ չամիչ։ Ինչու հենց բրինձ եւ չամիչ, որովհետև բրինձը դա երկիր մոլորակն է, իսկ չամիչը այն մարդիկ, որոնք հավատացին Հիսուսին եւ գնացին նրանց նրա հետևից։ Նախապատրաստական աշխատանքների ըստ մեզ առաջին աշխատանքը դա ածիկի տնկումն է, որը մենք այսօր կանենք, վերցնում ենք ծորենը, նա մենք արդեն մաքրել ենք եւ նախորդ լվացել ենք, մենք այն կլցնենք ամանի մեջ, վրան կավելացնենք ջուր եւ այն մենք պետք է 2 օր, այս թրչած ծորենը 2 օր դնում ենք մուտքեր, որպեսզի նա մի փոքր ծլի եւ այնուհետեւ կհանդիպենք եւ կշարունակենք մեր աշխատանքը։ Շնորհակալություն։ Ծորենը արդեն կաճեցնենք, այսպես ասած, վերցրել ենք մեր ամպսեն, բամբակենք դրել մեջը, մի փոքր ջուր, որպեսզի հավքի եւ մեր ծլեցված ծորենը արդեն այն մենք հիմա արդեն կդնենք պատուհանի արևի տակ, որպեսզի մեր ծորենը արդեն ծլի եւ Զատիկին ունենանք ածիկ։ Վերջ, սպասենք մինչեւ ծլելուն։ Մեր զատկական ծառն է, մենք զարդարել ենք Զատիկով, սնկերով, նապաստակներով, հավիկներով եւ ծվերով։ Այս հավիկները մայրիկս է պատրաստել։ Սա մայրիկս է պատրաստել։ Սա նույնպես։ Սրանք են նույնպես։ Մայրիկն է լիսը նույնպես պատրաստել։ Այս ճուպիտներն է։ Նույնպես սա։ Սա եւ մայրիկս է պատրաստել։ Եվ ես։ Սա ես եմ պատրաստել։ Բայց ես եմ մայրիկս քաղաքը, մենք ծվերի վրա նկարել ենք երկրաշտական պատկերներ եւ բանաձևեր։
առաջին հարցը մայրի։ Վեն հասար անգամ բե անգամ ցե։ Դա ուղանկյունանիստի ծավալի բանաձևն է։ Վեն համասար է երկարություն անգամ լայնություն անգամ բարձրություն։ Վեն համասար է կողմ անգամ 4։ Քառակուսու պարագիծն է 4 անգամ կողմ։ Վեն համասար է կողմ անգամ կողմ գումարած կողմ։ Նորից լավ չէ լսեցի։ Կողմ գումարած կողմ։ Ուրեմն երանգյան պարագիծն է 3 կողմերի գումարը։ Ճիշտ եմ ասում։ Այո։ Էսա հավասար է կողմ անգամ կողմ։ Ուղանկյան մակերեսը հավասար է կողմ անգամ կողմ, ինչպես նաև քառակուսու մակերեսը կողմ անգամ կողմ։ Այսքանը։ Շնորհակալություն։ Մենք հիմա նկարազարդում ենք մեր հավքիթները։